Հանց նաժողովի սամանդրական փոփոխությունների հանց նաժողովի թեկնածուները արդեն հաստատվեցին, ընդդիմադիրներ չկան, օրինակ Արփինե Հովանիսյանի ընտրությունը, այսպես ասած, ինչ որ ծառայողներ։ Ապա դա մի փոքր էլ առաջել, եթե իրականում հանց նաժողովը դեռ չի ձևավորվել, հանց նաժողովը, այո, թեկնածուները, իրավաբան գիտնականները եւ ՀԿ-ները ընտրելիս նպատակ չունեին, որպեսզի ընդդիմադիրներ կամ իշխանամետներ ընտեղ լինեին, այնտեղ պետք է լինեին իրավաբան գիտնականներ եւ պետք է լինեին քաղաքացիական հասարակության երկու ներկայացուցիչ իրավաբան գիտնական։ Տեկին Հովանեսյանի մասով գնահատում ենք իր անկեղծ մղումները, որ ինքը հայտարարել է, որ ես անկեղծ մղումներով ուզում եի օգնել։ Մենք իրականում չենք ուզում այս քայլով ցույց տալ, որ մենք իր օգնության կարիքը չունենք կամ ունենք, դրա մասին չի խոսք ուղակի։ Տեկին Հովանեսյանի հայտում նշված է, դիմումում նշված է, որ ինքը մասնակցել է հանձնաժողովի նախորդ համայնության փոփոխությունների հանձնաժողովի աշխատանքներին։ Իրականում կարծես թե խոսքի գնում ոչ ֆորմալ մասնակցության մասին, որտեղ մենք նայել ենք այնտեղ ֆորմալ առումով Տիկին Հովանեսյանը հանձնաժողովի աշխատանքներին որպես հանձնաժողովի անդամ չի եղել, բայց մենք կասկածի տակ նույնիսկ դա էլ չենք դնում։ Այլ խնդիրը հետևյալն է. մեր պաշտոնական հաստատություն, դատա իրավական բարեփոխումների ռազմավարությամբ նշվում է, որ քննադատություն է հնչում 15 թվականի փոփոխությունների եւ նաեւ հաջորդած պրոցեսների հետ կապված։ Եվ բնականաբար մենք այդ հանգամանքը չենք կարող դրական առումով գնահատել հանձնաժողովի նոր կազմի, այսինքն 15-ը թե նախորդ իշխանության ներկայացուցիչ, ոչ թե ով 15-ին մասնակցել է, չէր կարող մասնակցել, այլ ինքնին այդ հանգամանքը չէր կարող դրական համարվել այս փուլի ընդունելը։ Պարոն Վադասյան, խոսքը ես ի գիտություն եմ ընդունում, որ Տիկին Հովանեսյանը ուզում է անկեղծ մղումներով օգնել, բայց մենք այդ օգնությունից չենք հրաժարվի, սա ոչ առաջին։ Պարոն Վադասյան, դուք դուք հիմա փաստորեն անուղակի ձևով ընդունում եք կամ խոստովանում եք, որ խնդիրը քաղաքական է եղել, որովհետև եթե արդեն այո, սա քաղաքական որոշում է, ի՞նչ կա այդ զարմանալու։ Դե, այսինքն քաղաքական որոշում է կայացել, որ ընդդիմադիր թեկնածուին մերժել, որովհետև նա նախկին նախորդ իշխանության ներկայացիչ անկախ նրանից նրա գիտելի կարը բավարում են թե ոչ, քաղաքական որոշում է կայացվել, որ մեզ պետք են իրավաբան գիտնականներ եւ ըստ դրա քաղաքական որոշում է կայացվել դիմումի ուսումնասիրության ընթացքում, հաշվի առնելով ին նշած դրական եւ բացասական հանգամանքները, եւ այդ չափանիշների հիման վրա հենց այդ 6 իրավաբան գիտնականն են ընտրվել եւ ուղղակի նշեմ, որ դիմաց անձանց շրջանում բավական այլ արժանի անձին կային, ուղղակի ի վերջո պետք էր ընտրել 6 իրավաբան գիտնական։ Արքնե Հովանեսյանը որպես իրավաբան գիտնական պրոֆեսիոնալ առումով որևէ չափանիշի եղել է, որ չի համապատասխանել։ Ես այստեղ խնդիր է այն է, ով որքանով է համապատասխանում Տիկին Հովանեսյանի մասնագիտական ունակությունները, որովևէ մեկը կասկածի տակ չի դնում։ Քաղաքական ունակությունները, ասացի, ավելի համապատասխանողները ընդգրկվել են, ավելի քիչ համապատասխանողները չեն։ Այսքան ստացվում է, որ հանձնաժողովը թվականի ժամանակության հարցում զախողվել է, դուք միառիթով նշեցիք հանձնաժողովի հայտարարություններ այդ ժամանակից։ Այո, ես նորից կրկնում եմ հարցիկս, որ 15 թվականի փոփոխությունների նախաձեռնությունն է, նման փոփոխությունների իրականացումը հայտարարություններ մեր երկրի համար եւ մեր պաշտոնական կառավարության կողմից հաստատված փաստաթղթում դատա իրավական ռազմավարությամբ քննադատվում է այդ նախաձեռնությունը իրականացած փոփոխությունները։ Ինչ մտահոգություն կա, որ 2015 թվականի սահմանադրական փոփոխությունային մասնակցածները նման մտավախություն չկա, ճիշտ հասկացեք, խնդիրը նրանում է, որ այդ հանգամանքը մենք չենք կարող համարել դրական հանգամանք։ Բայց այդ ծառայությամբ դուք այսօր իշխանության եք։ Եթե մենք տեսնեինք, որ այլ հանգամանքներով ամենալավ տեխնացիոնն է, մենք կընտրեինք ամենալավ տեխնացիոնը։ Այդ ժամանակ որոշակի հայեցողություն կա, որտեվ հնարավոր չի այստեղ բացառել ընդհանրապես որևէ իրավիճակում որևէ հայեցողություն բացառել հնարավոր չէ, բայց այս իրավիճակում առավել եւս, երբ որ մենք նայեք նախորդ հանձնաժողովի կազմը միած հիշեք, հիմա միած հիշեք մեր կառավարությունը ինչ անում եւ նայեք թե ովքեր են ընտրվել, անկախ մարտիկ են բոլորը, որևէ մեկը
իշխանությունը լոյալ մարդիկ են, դե որևէ մեկին, այսինքն ես մենակ մի խնդրեմ, ինչով ձեզ եւ մեր ընդդիմադիրներին բոլորին, որովհետեւ իրավաբան գիտնականները բոլորը անկախ մարդիկ են եւ իրենց հիմա այս փուլում թիրախավորելը կարծում եմ բացարձակ տեղին չէ, իրենց հնարավորությունը պետք տալ որպես անկախ փորձագետներ մասնակցել աշխատանքներին եւ իրենց կարծիքները մեր նախանշած հարցերում արտահայտել եւ հիմա այս բանը, այսինքն ինչով է, օրինակ որևէ փաստ մեկը կարող է հրապարակել, որ իրավաբան գիտնականներից որևէ մեկը լոյալ է ինձ կամ կառավարությանը կամ ձեր խոսքը, պարոն Վադացյան, ձեր խոսքը, եթե Արփինե Հովանեսյանը քննադատում է իշխանությանը ու դե հենց այդ նպատակով դուք նրան չեք ընտրել, ուրեմն մյուսները չեն։ Դե դուք ձեր ասած, որ չէ, նախորդ ծանոթության մասին